Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկեր, իրականում բավականին բարդ է խոսել Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի պատմության լավագույն ներկայացուցիչներից Տիկին Գյուլումյանի խոսքից հետո, որովհետև ինձ մոտ նույնիսկ կրկին տպավորություն էր, որ ես հերթական անգամ առիթ ու հնարավորություն ունեմ գիտելիքներ ստանալու, որովհետև Տիկին Գյուլումյանին կարելի ասել ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում են ճանաչում եւ իսկապես շատ ուշադիր բծախնդրորեն լսում են ամեն խոսքը, այլ նաեւ եվրոպական երկրներում, որովհետև Տիկին Գյուլումյանը նաև հենց մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի ձևավորման ոչ թե զուտ ներկայացնում է այդ նախադեպերը, այլ հենց ձևավորմանը մասնակից է եղել որպես դատավոր երկար տարիների, եւ կարելի ասել նաև բազմաթիվ դեպքերում հենց Հայաստանի Հանրապետության շահն է կարողացել պաշտպանել միջազգային հարթակներում, այդ թվում հենց մատնանշելով ենթադրենք հենց հարևան կամ թշնամի երկիր հանդիսացող են, ինչը մենք տեսնում ենք նաև այս վերջին մեկ տարվա ընթացքում երկրի Ադրբեջանի ներկայացուցիչների կողմից բազմաթիվ գրոհներ փորձել է կասեցնել կամ դեմն առնել, կրկին պաշտպանելով Հայաստանի շահը։ Իդեպ շատ հետաքրքիր էր նաև, որտեղ տրամաբանորեն կարող եմ նաև որոշակի շեշտադրումներ կատարել, թե Տիկին Գյուլումյանի կողմից ներկայացվածի տեսանկյունից Հայաստանի Հանրապետությունում ինչեր էր կատարվում։ Տեսեք, մենք խոսում ենք դատավորների անկախության երաշխիքների մասին, սոցիալական, ֆինանսական, ինչպես նաև օրենսդրական, որոնք մանրակրկիտ մատչելի ձևով ներկայացվեցին, չէ՞։ Իսկ հիմա պատկերացրեք, երբ այդ բոլոր երաշխիքները կան, թղթի վրա գրված են, բայց միաժամանակ լինում է դեպք, երբ վարչապետի ցուցումով դատարանների մուտքերը ու ելքերը շրջափակվում են։ Դուք պատկերացնում եք, այսինքն թղթի վրա գրված է, որ դատավորը անկախ է, դատավորը երաշխիքներ ունի, բայց դատարանների մուտքերը ու ելքերը շրջափակվում են։ Ես չգիտեմ արդյոք մեր հանրության ներկայացուցիչները տեղյակ են թե ոչ, բայց երբ մարզերում էին նաև փակվում դատարանների մուտքերը ու ելքերը, դատարաններից մեկի հիմա չկոնկրետացնեմ բոլոր դեպքերում, որտեղ դա էլ կարող է հետագայում նույն այդ անձի համար ով այդ process-ին մասնակցում էր իրավական հետևանքներ առաջացնի, բայց խոսքի վերջում մեր հայրենակցի մասին է, ով մտածում էր, որ եթե վարչապետը մի բան ասում, ուրեմն վստահ օրինական մի բան կասի։ Անձերից մեկը, որը գործով ամբաստանյալ էր, գնացել էր իր այդ դատավորի մուտքը դատարան փակել էր, ասելով, որ դու էլ չես կարա մտնես ու ինձ դատես։ Եվ մի քանի ժամ հետո, երբ այդ անձը նույն վարչապետի ցուցումն է լսում, որ վերջ արդեն բացեք մուտքերը, հետո այդ անձը այդ դատավորի մոտ նիստի էր մասնակցելու։ Իրականում, սենց կարելի ասել, մենք նայում ենք իրան լոկալ մի էպիզոդ, չէ՞, բայց դուք պատկերացնում եք նույն դատավոր եւ դատավարության մասնակիցներ հարաբերությունների տեսանկյունից ինչ խայտառակ մի տեսարանի մենք ականատես եղանք։ Մենք խոսում ենք 21-րդ դարի եվրոպական երկրների մասին ու մենք նման դեպք ենք ունեցել։ Այս կարճ ժամանակահատվածում։ Մյուսը, խոսում ենք, որ դատավորները պետք է ունենան ներքին անկախություն։ Տիկին Գյուլումյանը շատ կարևոր շեշտադրում կատարեց։ Սրա մասին շատ քիչ են խոսում հիմա։ Ներքին անկախության ամենակարևոր գործիքներից մեկը, գիտեք որն էր։ Էլեկտրոնային մակագրման համակարգը։ Որտեղ դատավորը որպեսզի անկախ լինի մյուս գործընկեր դատավորներից, ինքը պետք է դրա նաև տեխնիկական հնարավորություն ունենա։ Էլեկտրոնային մակագրման համակարգը թույլ էր տալիս, որպեսզի դատավորը անկախ լինի իր դատարանի նախագահից, որտեղ միշտ նախկինում մակագրողը եղել է դատարանի նախագահը։ Հիմա պատկերացրեք, Հայաստանի Հանրապետության դատարանների վերաբերյալ եղել են խնդիրներ նախկինում, տարիներով, իհարկե։ Որևէ մեկը այդպիսի միամիտ անձ թող չունի, որ ասի դատարանները միշտ փայլուն են եղել, հիմա են խնդիրներ, ոչ եղել են խնդիրները, բայց ինչն է կարևորը, դրականի դինամիկա է եղել, դրականի, այսինքն բարեփոխումներ կատարվել են, կարային ավելի արագ լինեին, այլ հարց է, բայց կոնկրետ կատարվել են, դրանցից մեկը էլեկտրոնային մակագրման համակարգն էր, որ դատարանի նախագահը նույն այդ մյուս դատավորների մոտ չունենար այն դիրքավորումը, որ գիտեք, ես գործը քեզ կմակագրեմ կամ քեզ չեմ մակագրի։ Ու դրանով նույն այդ դատավորը որոշակի կաշկանդվածություն էր ձեռք բերում նույն այդ դատարանի նախագահից։ Էլեկտրոնային մակագրման համակարգը վերացրեց այդ կաշկանդվածությունը։ Բայց ինչ եղավ վերջին 4 ամսվա ընթացքում։ Էլեկտրոնային մակագրման համակարգը բառացիորեն առգրավեցին։
Այսինքն 21-րդ դարում, երբ բոլոր թվային գործիքներ կան, որ չգիտեմ, մարդիկ մի քանի ժամում կարողանում են մի հատ լրջագույն նոր համակարգեր ստեղծել, Հայաստանի Հանրապետությունը բացառիկ է այդ իմաստով։ Այստեղ կարողանում են մի հատ տեխնիկական լուծում այդ մակագրման համակարգը առգրավեն եւ ամիսներով դա չլինի։ Մինչ օրս չկա։ Մենք հիմա քննարկում ենք ունենում եւ պարզապես դատարանների նախագահները իրանք որոշում են հենց իրենց մակագրեն կամ ուրիշին մակագրեն կամ ոնց ուզեն այնպես էլ անեն։ Սա խաթարում է դատավորի անկախությունը իհարկե, որտեղ միայն այդ փաստը մակագրման դա արդեն դատարանի նախագահ դատավոր շփում է, որը պետք է չլինի, որտեղ մեզ մոտ մշակույթ այնպիսին չէ, որ եթե դատավորը շփվի դատարանի նախագահի հետ միևնույն է որևէ խնդիր չկա։ Ցավոք մենք չունենք այդ հասունությունը։ Եվ այս իշխանությունները կարելի ասել իմանալով այդ ամենը, քաջ գիտակցելով այդ ամենը, որոշեցին մի քիչ ձևականություններից հեռու մնալ, ուղղակի վերցնել մակագրման համակարգը, որ չլինի մակագրման համակարգ։ Սա լրջագույն խնդիր է։ Եվ մենք խոսում ենք, Տիկին Վարդանյանը իր խոսքում ասում է, որ ինչպիսի ազդեցություն այս ամենը ունի եվրոպական երկրներում Հայաստանի Հանրապետության հեղինակության տեսանկյունից։ Շատ վատ ազդեցություն ունի։ Եվ դրա հետևանքները մենք դեռ տեսնելու ենք։ Եվ ցավոք սրտի այդ հետևանքները լինելու են տարբեր ոլորտներում եւ տարբեր դիտակետերից են մեզ վրա ազդեցություն թողնելու։ Մենք նույնիսկ կարող է հիմա չպատկերացնենք, բայց կարող է լինել մի շատ սուր, միջազգային նաեւ հարթակներում քննարկման թեմա, եւ մեզ որպես հակափաստարկ, մեզ որպես բացասական երևույթ ասեն դուք չեք այն երկիրը, որտեղ դատարանների մուտքեր ու ելքեր են շրջափակում։ Դուք չեք, որ մակագրման համակարգը ընտրություններից անմիջապես հետո վերցնում տանում եք։ Կամ դուք չեք այն երկիրը, որտեղ Վենետիկի հանձնաժողովը բառացիորեն ասում է սահմանադրական դատարանի դատավորներին, չի կարելի մի քանի ժամում ասել, որ գիտեք, դուք էլ դատավոր չեք, բայց դուք միևնույն այդպես էլ արել եք։ Այս խնդիրները կան եւ խանգարելու են մեզ։ Եվ փոխանակ դրանք րոպե շուտ լուծվեն, դրանք ավելի խորանում են։ Մենք խոսում ենք դատավորների անկախության մասին, չէ՞։ Հիմա նույն հաջողությամբ եկեք ես փորձեմ հակառակ կողմից մոտենալ։ Դատավորները կարող են ասել, որ բա թղթի վրա մենք ունենք անձեռմխելիություն, բայց կներեք։ Եվ падգամավորներն էլ ունեն անձեռմխելիություն, բայց падգամավորները կալանավորվում են առանց ազգային ժողովի համաձայնության, որը ավելի բարձր անձեռմխելիություն է իդեպ։ Դատավորներին ասում են դու անձեռմխելի ես միայն քո կատարած որպես դատավոր արարքների համար։ Իսկ падգամավորները անձեռմխելի են առհասարակ ցանկացած ոտնձգությունից, բայց մենք փաստ ունենք, որ օրինակ մեծ հեղինակություն վայելող Հայաստանի Հանրապետությունում մեծ վաստակ ունեցող եւ падգամավոր Արմեն Չարչյանը կալանավորված է։ Մի հետաքրքիր բան է sense պարզ փորձեմ բացատրել։ Անձեռմխելիության հարցը իդեպ շատ լավ է, որ նաեւ Էրիկ Ալեքսանյանը հենց կողքս նստած է։ Թույլ չի տա խափը։ Էրիկ Ալեքսանյանը բարձրաձայնում է վերաքննիչ քրեական դատարանում, ասում է հարգելի դատարան։ Արմեն Չարչյանը падգամավոր է, անձեռմխելի է։ Տենց է ստացվել, որ ԱԺ չի եկել գլխավոր դատախազը, համաձայնություն չի ստացել, հետևաբար չի կարող կալանավորվել։ Ինչ է անում վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Ռուբիկ Մխիթարյանի նախագահությամբ։ Որոշում է, որ պետք է կալանավորի Արմեն Չարչյանին, իսկ այն հատվածը, որը կարելի ասել մեծ սենց նկարագրված է դատական ակտում, այն բոլոր հիմնավորումները անձեռմխելիության վերաբերյալ, որ գրված են, մեկ նախադասություն է գրում հարգարժան դատավոր Մխիթարյանը։ Գրում է, որ գիտեք, այդ անձեռմխելիությանը ես չեմ կարող անդրադառնալ, որտեղ ամիսներ առաջ, երբ գրավ էր կիրառվել, այդ ժամանակ դատավորը չէր խոսացել անձեռմխելիությունից, դրա համար հիմա ես է չեմ խոսի։ Սա կոչվում է արդարադատություն։ Ես իդեպ ունեմ այն համոզմունքը, որ չի կարող լինել այնպես, որ տարիների փորձ ունեցող դատավորը այս պարզ պրիմիտիվ հանգամանքը, որը կարող է ուսանողը ֆակուլտետի պատկերացնի, ինքը չպատկերացնի։ Ես դա բացառում եմ, բայց մյուս կողմից ունենք այդ պատկերը։ Մենք ունենք մի իրավիճակ, որ 3 падգամավորներ ընդդիմադիր խմբակցության կալանավորված։ Մեկը իդեպ գրավով է ազատ արձակվել։ Ոչ թե անձեռմխելիության հիմքով, մեր գործընկեր Արտուրը Սարգսյան, այլ գրավով։ Այսինքն սա նորից նույն տրամաբանությունը խաթարում է։ Իդեպ մի բան ասեմ, այդ անձեռմխելիությունը, որ ասում ենք սահմանադրությամբ երաշխավորված է, դա ինչ որ մի պաշտպանվելու վահան չէ։ Քավլիցի կարելի է վերացնել անձեռմխելիության ինստիտուտը падգամավորների։
Եթե դա է տրամաբանությունը, թող վերացվի։ Ուղղակի օրինականությունը կամ կա, կամ չկա։ Եվ այստեղ ուզում եմ հենց նաև մեր հայրենակիցներին դիմեմ այս տեսանկյունից։ Սիրելի հայրենակիցներ, նույն հաջողությամբ սահմանադրությամբ երաշխավորված է, հենց սահմանադրությամբ է երաշխավորված, որ բոլորը պետք է ստանան կենսաթոշակ, նվազագույն ամսական աշխատավարձը պետք է պահպանվի եւ այլն։ Սրանք գրված են սահմանադրությամբ։ Այն նույն թղթում, որտեղ գրած է, որ պատգամավորները նաև անձեռմխելի են։ Հիմա եթե մեկը խախտում են, այն մյուսներն է կարան մի օր էլ խախտեն։ Հիմա կարող է ասեն օրինակ 6.5 միլիարդ դոլար փող պետք է գար Հայաստան, վայ չեկավ, դրա համար կենսաթոշակն էլ չեն կարողանում միառժամանակ վճարել։ Եվ վերջում ուզում եմ նաև շատ կարճ անդրադառնամ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի անդամին վերապահված իմունիտետին, նույն էլի անձեռմխելիությանը։ Իսկ մանրամասներին արդեն Հայաստանի իսկապես բացառիկ դատավորներից Աննա Դանիբեկյանի վերաբերյալ, կարծում եմ Էրիկա Ալեքսանյանը ավելի լավ կանդրադառնա, չնայած փաստացի թե Էրիկա Ալեքսանյանը թե ես այլևս չենք մասնակցում դատավարության, այդ առումով զրկված ենք այդ հնարավորությունից առնչվելու բացառիկ դատավոր Աննա Դանիբեկյանի հետ, բայց ինչն եմ ուզում ֆիքսենք։ Պատկերացրեք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որ նոր խոսում ենք, չէ, տալիս է անկախության երաշխիք, տալիս է։ Մի հատ էլ Եվրոպայի խորհուրդը ունի համաձայնագիր գլխավոր, որը Հայաստանի Հանրապետության կողմից վավերացվել է 2001 թվականին, որն էլ ասում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի անդամները եւս ունեն մի հատ էլ առանձին անձեռմխելիություն։ Պատկերացրեք տեղական անձեռմխելիությունը մի կողմից, միջազգային անձեռմխելիությունը մյուս կողմից, որն էլ վերաբերում է Եվրոպայի խորհրդի բոլոր երկրներին։ Այսինքն օրինակ Եվրոպայի խորհրդի անդամ երկիր է Շվեդիան եւ Նորվեգիան։ Իրանք գիտեն, որ եթե իրենց падգամավորը ԵԽԽՎ անդամ է, ինքը ունի անձեռմխելիություն, այդ մարդուն չի կարելի որևէ կերպ խոչընդոտել, մինչև այդ իմունիտետը, այդ անձեռմխելիությունը չես հաղթահարել։ Հիմա Հայաստանը այդ առումով էլ դարձավ աննախադեպ։ Հայաստանի Հանրապետությունը 1950-ականներից կարելի ասել, առաջին երկիրն է, որտեղ ԵԽԽՎ անդամին ասում են դու չես կարող գնաս մասնակցես ԵԽԽՎ-ի աշխատանքներին։ Այն տրամաբանությամբ, որ դե ինչ արած, որ դու անձեռմխելիություն ունես։ Դե չես կարող գնաս։ Դե որտեվ ստեի դատավորը տենց է որոշում։ Դատավորը ո՞նց է տենց որոշում։ Այդ հարցի պատասխանը կներեք իրավաբանությունից դուրս է, դա կարելի է այլ մասնագիտական տիրույթում քննարկել, երևի այս պանելի շրջանակներում դժվար կլինի պատասխանել։ Բայց եթե փորձենք դրա պատասխան գտնել իրավական, կարող է լինել կրկին այն, ինչը որ ներկայացվեց։ Անկախության դեֆիցիտ։ Անկախության։ Որտեվ ցավոք սրտի, բայց իրականությունը այն է, որ դատավորները պետք է ունենան կամք եւ վճռականություն լինելու անկախ։ Եվ դա իհարկե պայքարի արդյունք է։ Կարող են լինել ճնշումներ, կարող են լինել ընդհանուր մինչև այո, դատարանի մուտքեր ու ելքեր շրջափակել։ Բայց դատավորը պետք է այդ ներքին անկախությունը կամ ունենա, կամ չունենա։ Եվ ֆենոմենը ինչն է նաև, որ եւս չեմ կարող չառանձնացնել, այս իշխանությունների բազմաթիվ ներկայացուցիչներ տարիներ շարունակ խոսում էին օրինակ դատավոր Մնացական Մարտիրոսյանի մասին, ասելով, որ ինքը բացառապես քաղաքական հետապնդումներ ապահովող դատավոր է։ Այնպես էր ստացվել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ մեղադրական դատավճիռը մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ հենց այդ դատավորն էլ կայացրել էր։ Ինչ է անում հիմա այս իշխանությունը Մնացական Մարտիրոսյանի նկատմամբ։ Իհարկե տրամաբանական է, որ ոչինչ, որտեվ հիմա ինքը լավ դատավոր է, բայց իր մեջ ոչինչ չի փոխվել։ Ոչինչ։ Սա է պատկերը, ես կարծում եմ երևի այսքանով ամփոփեմ, հետո եթե հարցեր կլինեն սիրով։ Շնորհակալություն, մենք